արևային կայան եւ հողագործություն, այո, հնարավոր է, եւ փոսանք ստանալ արևից եւ միաժամանակ զբաղվել գյուղատնտեսությամբ։ Գյումրու սամբո ջուդոյի մարզադպրոցի համար Էկովիլի կոմից տեղադրված արևային կայան առաջին փորձնական նախագիծն է, որը իրականացվել է Եվրոպական միության արտաքին դրամաշնորի ագրիվոլտաիկան որպես նորարար մոտեցում գյուղատնտեսությանը ծրագրի շրջանակներում։ 15 կիլովատ հզորությամբ ագրովոլտաիկ արևային կայան անվճար հոսանքը մատակարարի մարզադպրոցին, թույլ տալով խնայված միջոցներն ուղղել այլ կարիքների լուծմանը։ Իսկ կայանի տակ կաչեցրած բերքը կտրամադրվի մանկապարտեզին երեխաներին սնունդ պատրաստելու համար։ Նորարարական այս մոտեցումը արևային ֆոտովոլտային համակարգերի եւ գյուղատնտեսության յուրօրինակ համադրություն է եւ հողատարածքի արդյունավետ օգտագործման լավագույն տարբերակ։